Pan Egie kan spes naek. Varaki kolerai bune. Այս տարի ևս 2015-ի նման Շիրակի մարզի վթարային շենք շինությունները կմնան նույն կարգավիճակում։ Երրորդ աստիճանի վթարայնություն ունեցող 118 բնակեցված կառույցից 88-ը Գյումրիում է գտնվում։ Ամեն օր անհանգստ ցենի է, թե հիմն օրից պետք է կրիշապլի, մենք ջրի մեջ մնանք։ Սարսափի մեջ կաբրիմ, որ գելիմ ստեղ տմպոց կառնեմ, ասի տատ, փո 4 տարեկան երեխի, տատ կրիշը խոճի փլավ։ Տիկին Ժանետան Տիգրան Մեծի 5 շենքի միակ չափահաս բնակիչն է, խնամքին երկու անչափահաս թորնիկներն են։ Շենքի մյուս ընտանիքները լքել են ինքնափլուզվող բնակարանները։ Սար բալները հավաքեցի մոտս, ի՞նչ են։ Բանալիները հանցնել հեռացել են վարձակալությամբ այլ բնակարաններում ապրելու։ Սեփական միջոցներով վթարային դարձած այս մեծ փլատակը նորոգելու հնարավորություն բնակիչները չունեն։ 6 ընտանիք են, 5 ելել են վարձով, մնացել եմ ես։ Ես էլ դե երկրորդ հարկը մեկ կերպը մեզ տաշերը դրել եմ օրին վրես ջուրսը սապի, սյացելապանները խրել եմ պորին, որտենք ես ընտանուշ տարասկը չջրոդին, տունս չլծվի երեխեքը չվախենան, մինչև տեսնինք մեր պետությունը։ Տիկին Ժանետան սպասում է քաղաքաշինության նախարարությանն ուղված իր դիմում խնդրանքի պատասխանին։ Միայն թե սպասում է երկարելու է Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետն ասում է, այդ դիմումից իրենք ևս տեղյակ են ավելին, ինչպես դա այնպես էլ այլ վթարային բազմաբնակարանների ներկայացուցիչներից նախարարությանն ուղված շատ դիմումներ են քննարկել։ Դժբախտաբար պիտի ասեմ, որ մենք մինչև անցած տարվա վերջ ունեցանք տեղեկատվություն քաղաքաշինության նախարարությունից, որ դեռևս քննարկման փուլում են այդ շենքերի ամրացման վերականգնման խնդիրները, այնտեղ տարբերակներ են քննարկվում, խնդիրներ կան, որոնք այս պահին քննարկվում են, որոնք բերելու են ավելի էժան տարբերակի ամրացման աշխատանքների իրականացման։ Պատասխանատուն ասում է, քաղաքաշինության նախարարությունն նաև ներկայացրել են 88 վթարային շենքերից առանձնացված այն 20 շենքի ցանկը, որոնք առավել վտանգավոր են այս պահին համարվում։ 20-ից էլ առանձնացրել են մի քանիսը, որպեսի հնարավորության դեպքում առաջնահերթության կարգով դրանք ընդգրկվեն որևէ ծրագրում։ Խոսքը վերաբերում է հենց ձեր նշած շենքին, Տիգրան Մեծի 5 շենքին, Հանեսոլյան 6 շենքին, Իսահակյանի 9 շենքին, Անդառավան 26 շենքին, որոնք օր առաջ անհրաժեշտ է, որոնցում անհրաժեշտ է իրականացնել ամրացման վերականգնման աշխատանքներ։ Ըստ Ալբերտ Մարգարյանի հանրապետությունում ևս բազմաթիվ նման շենք շինություններ կան, դրանց ամրացման համար պահանջվող գումարի չափը մեծ է։ Քանի դեռ պատասխան չկա, Տիկին Ժանետան շարունակելու է վախով քնելու արթնանալ։ Ասում է, թորնիկների համար է անհանգիստ շենքում անընդհատ ինքնափլուզումներ են լինում, իր բնակարանի առաստաղն ևս ծանրացած է։ Առաստաղի ջուրը լրի գթափի պատերով գիշնի մինչև ներկե, այս նարդվանների վրեն, այս ձեր մինչև ստեր, այս կողմից նույնիսկ գթափի ջուրը։ Արդեն շենքը նստված կուտա։ Գարնան գալուսն է հատկապես անհանգստացնում, հենց ձնհալը սկսվի, ստիկնոջ չի բացառում, որ իր բնակարանի առաստաղը ևս փլուզվի, այնպես ինչպես հարևաններինն է, միայն թե նա գնալու տեղ չունի, բնակարան վարձելու հնարավորություն ևս։ Արմեն Հիմինասյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։